բոլորին ուշադրություն, լսել Արցախի հանրապետության նախագահի խոսքը։ Արցախի պաշտպանության բանակի սիրելի հերոսական զինվորներին, սպաներին, գեներալներին։ Արդեն մի քանի օր է, ինչ Թշնամին լայնածավալ մարտական գործողությունները իրականացնում ամբողջ սահմանի երկայնքով։ Առաջին հերթին ուզում եմ շնորհակալություն այնտեղ մեր հերոսական ժանկետային ծառայողներին, նրանց հրամանատարներին, կամավորականներին։ Մենք ժամանակ ունենալու ենք դեռ գնահատելու բոլորի սխրանքը, բայց այսօր մենք ականատեսն ենք եղել լեգենդար եղնիկների հերոսական մարտական գործողությունները, որի արդյունքում ոչ միայն գրավել են անհրաժեշտ ստրատեգիական բարձունքներ, կետեր, այլ նաև հակառակորդին կարողացել են պատճառել բավականին մեծ կորուստներ։ Ոչ միայն այսօր, այլ վերջին մի քանի օրերի, եւ այդ առումով այս պահին տեսնելով ընդամենը րոպեներ առաջ կատարված սխրանքը, որոշել եմ լեգենդար հրամանատար Կարեն Աղասի Ջալավյանին պարգևատրել Արցախի հերոս բարձրագույն կոչմամբ։ Ուզում եմ ծափահարենք եւ ողջունենք բոլորին։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել բոլոր զինվորներին, սպաներին։ Այս պարգևը բոլորինն է։ Իհարկե մենք բոլորի սխրանքը արգելում ենք, բայց ես չէի կարող սպասել, տեսնելով այն, ինչ կատարվել է այսօր։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել, խոնարհել բոլորիդ առջև, հատուկ պարոն Ջալալյան, ձեր առջև։ Ձեր սխրանքը, ձեր կատարածը հայ ազգը դեռ շատ երկար ժամանակ հիշելու ու գնահատելու է։